Փառք Աստծուն, փառք Տիրոջը իր տված այսօրվա հնարավորության համար էլ իհարկե ինչքան օրերը չարանում են, այնքան այս հնարավորությունը, որ տալիս է Աստված միասին ժողովելու եւ միասին Աստծո խոսքը լսելու Աստծո ներկայության, բուն ներկայության մեջ, էսի նվեր ենք տեսնում, իրոք շնորհակալություն ենք հայտնում, պատահական չենք շնորհակալություն ասում, ժամանակար էսի չենք կարողանում, չի անենք ժողովուրդ ջան։ Բայց իհարկե Տիրոջ խոսքը մեզ համար ասենց ասած վստահություն է, որ Աստված մեզ համար բաց դուռ է դրել եւ այն ինչ որ Աստված կորոշի, որ բաց մնա, որ բացել կմնա, ոչ մեկ չի կարող փակել։ Իսկ եթե ինչ որ մի բան փակվել, ուրեմն Աստված թույլ տվեց, որ դա լինի, ոչ թե ուղղակի թշնամիները հաղթեցին։ Այդպես չի։ Փառք Հիսուսին, փառք Աստծուն։ Նա է տիրում, նա է թագավորում, նրա ձեռքին է ամեն բան, ամեն ինչ։ Նա կարող է, ասենց ասած, հսկել անգամ չարիքի ժամանակ էլ թեկուզ թույլ տալով, որ որոշակի ինչ-որ բաներ լինեն, զորանան, զարգանան, բայց միևնույնն է, արդյունքում նա իրեն ուզածը կատարելու է, փառք Տիրոջը։ Սրա համար վստահ լինենք։ Այսօրվա խոսքը, որ պիտի ես ներկայացնեմ ձեզ, այսպես են վերնագրել դեպի կատարյալ կյանք։ Նախ պիտի հիշեցնեմ ստեղծագործությունից, որ երբ որ Աստված ստեղծեց ամեն բան, տեսանելին թե անտեսանելին, որովհետև այն ինչ որ մենք տեսնում ենք, դա ստեղծագործության միայն մի մասն է։ Շատ բաներ կան, որ Աստված ստեղծել է եւ մեր կողմից անտեսանելի է։ Ես ու դու չենք տեսել դժոխքը, չէ՞։ Օրինակի համար գուցե մեկը ասի Աստված է ստեղծել, այո, Աստված է ստեղծել եւ դա Աստծո բանտն է, Աստծո իշխանության տակ գտնվող վայր, որտեղ պիտի աննազանդները պատիժ քաշեն, այսպես։ Մենք չենք տեսել հրեշտակներ, գուցե սերոբեներ, քերոբեներ եւ այլն։ Դրա համար ասում ենք թե տեսանելին, թե անտեսանելին, որ Աստված ստեղծեց 6 օրվա մեջ արեց եւ այդ ամենը ինչ որ ստեղծեց, նյութականը, ֆիզիկականը, հոգեղենը, ամեն արարածներ, գոյեր, առարկաներ, դետալներ, ամեն ինչը Աստված ստեղծեց ծրագրով, նպատակով եւ դրանք բոլորն էլ բարի էին որպես ստեղծագործություն, բոլորը, այսինքն նրանց գործածությունը, նրանց ստեղծման նպատակը, նրանց վիճակը, ամեն ինչ բարի էր, ամեն ինչ։ Եվ չար բան չկար Աստծո ստեղծածի մեջ։ Եվ ինքն էլ Տերը, որ ստեղծեց, տեսավ, գրված է եւ ասեց, ահա ամեն ինչ բարի է։ Հենց Ծննդոց գիրքը, որ կարդում եք, տեսնում եք դրա մասին խոսում է, որ բարի էր Աստծո ստեղծագործությունը։ Լույսը, մնացած բաները եւ բայց ինչ ենք տեսնում, ժամանակի մեջ կատարվեց չարիք, մի չարիք, մեծ չարիք, մեղք։ Նախ Աստծո ստեղծագործության հրեշտակներից մեկը Սատանան մեղանչեց եւ նրա հետ միաբանվեցին որոշակի քանակությամբ հրեշտակներ եւ նա մեղ գործելուց դարավ Սատանա, այսինքն հրեշտակ էր Աստծո համար ստեղծված արուսյակ, բայց նա դարավ Սատանա, հակառակորդ, իր հետ միասին իրեն հարող այդ հրեշտակներով չար, արդեն չար, այսինքն իրականության մեջ մեղքը, որ առաջացավ կամ մեղքը, որ ծնվեց, դա Աստծուց չէր, դա մի օտար բան էր, դա մի բան էր, որ Աստված իր ստեղծագործության մեջ երբեք չէր դրել եւ չէր էլ ոնց որ ասած որևէ կերպ նախատեսել, այսինքն ոչ թե դա անսպասելի մի բան էր, Աստված ամեն բանից տեղյակ էր, բայց ամենայն դեպս դա օտար մի բան էր, որ մտավ եւ գիտենք մեղքը ինչով է զորավոր, իր զորությունը ինչով է արտահայտում, իր թողած հետևանքով։ Մեղքի վարձքը կամ մեղքի հետևանքը ինչն է, մահն է, այսինքն կյանքը ավերող զորություն, Աստված կյանք ստեղծող Աստված է, ինքը կյանք է, հավիտենական կյանք է եւ ինչ որ ստեղծել է իր մեջ կյանք ուներ, ասենց ասեմ, կամ կյանքի համար էր, բայց մեղքը հակառակ ամեն բան ավերող, փչացնող, մահ բերող, կյանքը սպառող, ապականող զորություն ուներ։ Հետագայում տեսնում եք Սատանայի առաջարկությամբ եւ ընդունվեց մեղքը նաև աշխարհի մեջ, այսինքն մարդկության մեջ, առաջին մարդը արդեն ստեղծված Ադամն ու Եվան
հոժարվեցին սատանայի առաջարկին, գործեցին անիրավ, անօրեն քայլ, իրենց համար արգելված սահմանը անցան, իրավունքը, որ իրենց չէր տրված դա անելու արեցին, եւ դա համարվեց հենց դա է մեղքը, եւ մեղքով էլ մահը մտավ արդեն աշխարհի մեջ, այն աշխարհի մեջ, այն ստեղծագործության այն մասի մեջ նաեւ որտեղ որ Աստված տվել էր մարդու իշխանությունը, որ այնտեղ լիներ, որտեղ մարդուն ստեղծեց եւ տվեց, որ իշխի, չէ, ասում է, երկրի ամեն բաների վրա իշխի։ Եվ մտավ մարդկային կյանքի մեջ եւ նաեւ մարդու իշխանության տակ գտնվող, ասենց ասած, այդ աշխարհի մեջ։ Ու այսօր այս ողբալի վիճակը, այս չար վիճակը, այս մարդկության ապականված, ասենց անխաղաղ չար վիճակը, դժբախտություններ, մահեր, ցավ, տառապանք, ամեն ինչ որ վատն է, ինչ որ չարն է, ինչ որ բարի չի, հենց դրա հետևանքն է։ Ուրիշ տեղից չի։ Մեղքի հետևանքն է։ Մահվանք, ասենց ասած, քայքայիչ ապականից զորությամբ։ Անկամ տեսնում ենք, ասենք, այն բնությունն էլ, որ ասենք մարդու իշխանության տակ էր դրված կամ հենց ինքը Աստված ստեղծել էր, որ բարի լիներ, այդ բնությունն էլ իր ազդեցությունը ունեցավ թեկուզ գործողը մարդներ, այսինքն նրանց վրա իշխողներ, նրանց վրա տիրություն անողներ Աստծոս կողմից դրված, բայց միևնույն է ազդվեց դա։ Այսօր կենդանիների մեջ եղած չարությունները, չէ, անգամ բնության, ասենք բուսական եւ կենդանական ամեն աշխարհի մեջ մի խոսքով տեսնում ենք այդպես էր։ Եվ սա օտար բան է, սա չար բան է, սա ասենց ասած այն չի, որ Աստված պիտի դա հոժարվի ու հանդուրժի։ Աստված ինքը սուրբ Աստված է, կատարյալ սուրբ է, մեղքից զզվող, մեղքը ատող եւ հետաբար նաեւ մեղքը պատժող, դատապարտող եւ մեղքը վերացնող։ Անհնարին է, որպեսի ամենակարող Աստված եւ սուրբ Աստված թույլ տար հանդուրժեր, որպեսի դա այդպես էլ մնար։ Որպեսի մեղք գար իր հետևանքներով այսպիսի աշխարհ ստեղծեր, ասենց ասած, այսպիսի ապականություն ստեղծեր եւ այդպես էլ մնար, անհնարին էր։ Այդպիսի բան հնարավոր չի։ Այնպես չի Աստծո ձեռքից չի կարող գալ, ոչ, Աստված ամենակարող է, բայց Աստված ամեն ինչ անում է ոչ թե միայն իր կարողության զորությամբ, այլ նաեւ իրավունքի ուժով, իրավունքի զորությամբ, այսինքն իրավունքով է դա իրականացնում ինչ-որ պիտի անի, իրավացի իրական հիմքեր ստեղծելով գործ կատարելով, այսպես է, այդ չարիքը վերացնելու համար։ Եվ Սուրբ Գիրքը հստակ ու պարզ ասում է, որ ժամանակ տրված աշխարհին, այդ ժամանակի մեջ ինչ կատարվեց, ոնց որ ասած, ոնց մարդը կողմնորոշվեց եւ ընտրությունը կատարեց, այդ ժամանակը, երբ որ վերջացավ, Աստված պիտի ըստ իր իրավական հիմքի ստեղծած այս աշխարհը մաքրի ամեն ապականությունից, պղծությունից, մեղքից եւ մեղք գործողներից, մեղք, ասենց ասած, արտադրողներից, ստեղ եւ օրինակ Մարկոս ավետարան 13-րդ գլխում որ կարդում ենք, ես հիշեցնեմ ձեզ միայն 41-ից 43 խոսքերը, ասում է, երբ որ որոմների առակ է, շատերը կարդացել են հիշեն, ասում է, երբ որ մարդի որդին կգա, իր ռեշտակներին կուղարկի եւ աշխարհից ամբողջ իր թագավորությունից, իր ոնց որ ասած տիրապետությունից, որ իր սեփականությունն է, ինքն է ստեղծել դրա տեր ու տիրականը ինքն է, որևէ մեկին ինքը չի հանձնել դա, այլ իր այդ ստեղծագործությունից պիտի մաքրի աշխարհը, իր աշխարհը բոլոր գայթակղություն տվողներից, բոլոր անիրավություն անողներից, պիտի սրբի մեղքից, մեղքի բոլոր հետևանքներից, բոլոր ազդեցությունից, բոլոր ներգործողներից եւ ասում դրանց պիտի քցի կրակե փռան մեջ եւ այնտեղ կլինի լաց ու ատամների կրճտոց, իսկ արդարները կծակեն իրենց հոր արքայության մեջ։ Այսպես է ասում Տիրոջ խոսքը։ Այսինքն սա գրված է եւ ինչպես ամեն գրվածք, որ կատարվել է, սա էլ անպայման կատարվելու է։ Եվ բնականաբար ես ուզեցի ներկայացնել հետեւյալ բանը, որpիսի մենք հասկանանք, որ Աստված իրոք սուրբ Աստված է եւ մեղքը, որ պղծությունը, անիրավությունը Աստված երբեք չի հանդուրժելու, երբեք կոմպրոմիսի, փողզիջման չի գնալու, չի թույլ տալու, որ դա լինի մնա, այսպես ասեմ։ Այս ժամանակավոր Աստծո համբերությունն էլ, ինչպես Պետրոս Առաքյալն է ասում է մեր փրկության համար է։ Աստծո ծրագիր ունի այս բանի մեջ, ոչ թե Աստծո անկարողությունից է։
Տիրոջ անկարողությունից չի։ Եվ տեսնում ենք, որ ասենք ի հակառակ Աստծուն, հակառակորդը Սատանան մեկ ուրիշ ծրագիր է որոշել, իբր թե պիտի հավիտյան ինքը մնա իր չարություններով, մեղքը պիտի մնա երկրի վրա, բայց այդպիսի բան չկա։ Խոսել ենք սրա մասին, իր սիմվոլիկ ներկայացնող թիվը 666-ն է, չէ՞։ 3 6-եր, որ ուղղված են Երեմիասյան 3 անձերին կարելի ասել, որ իբր թե հանգիստ չի լինելու երկրի վրա։ Մեղքը մնալու է եւ խաղաղություն չի լինելու եւ Աստված անդադ պայքարելու է իր դեմ, ինքն էլ անդադ հարատևելու է, այսպիսի բան է, սիմվոլիկ թվեր է վերցել, գիտեք 6-ը դա աշխատանքի օրերն է թվերն են, չէ՞, Աստված 6 օր աշխատեց։ Եվ 7-րդ օրը ինչ է լավ, հանգստացավ։ Կարծես թե իր ծրագիրը էսա, երբեք 7-ը չի գալու, 6-էր, այսպես։ Բայց իրականության մեջ Աստված հանգիստ է պատրաստել այս երկրի, այս իր ստեղծագործության տիեզերքի համար։ Շատ շուտով այս տիեզերքը հանգստության մեջ է մտնելու, Աստծո հանգստի մեջ է մտնելու, այսինքն ազատվելու է այս դառը տառապանքից, տանջանքից, հևոցից, որ եկել էր մեղքի պատճառով եւ մեղ գործողների պատճառով։ Երկինք հանգիստ մտնելու են նրանք, ովքեր որ հենց իրենք էլ իրենց հոժար ընտրությունով ու կամքով կհեռանան մեղքից ու անիրավությունից Աստծո բացած ճանապարհով, հնարավորությունը օգտագործելով։ Նրանք կմտնեն Աստծո պատրաստած հանգիստը։ Իսկ եթե մարդիկ կան, որոնք հոժար են, համաձայն են, սիրում են սուտը, սիրում են մեղքը, սիրում են անիրավությունը, իրանց սիրած, ընտրած, հոժարված, հավանած բանն էլ իրանց բաժինը կլինի։ Քանի որ մեղքի մեջ մահ կա եւ մահն էլ իր մեջ տանջանք է, ասենց ասած պարունակում, հետեւաբար նրանց բաժին իր տանջանքը պիտի լինի։ Բայց նրանք ովքեր ատում են մեղքը եւ մեղքից եկած այդ կռիվ, անիրավություն, չարություն, պղծություն, ամեն տեսակ այդ զզվելի գարշելի կյանքի հարաբերություններն ու ապականությունները, նրանք փափագում են Աստծո արդարություն, նրանք արդարության գացնեն, փափագում են հանգիստ, փափագում են դրանից դուրս կյանք, Աստված նրանց դրան կհասցնի։ Փառք Աստծուն սրա համար։ Եվ Աստված դա կատարում է, այդպես այդ մարդկանց համար դա սկսում է հենց երկրի վրայից, որ նրանք, այո, սրբվեն եւ ազատ լինեն մեղքից։ Եվ ես կուզեմ կարդամ առաջի Պետրոս առաջի գլուխ 13-ից 14 համարը։ Մենք գիտենք Աստված մեզ կանչում է եւ շատերս գուցե ենք մտածում, որ նրա գլխավոր նպատակը սա է, որ մենք այս մեզ հասանելիք, որ պիտի մեզ հասնի մեղքի պատճառով, մեղքի պատժից, հավիտենական դատաստանից պրծնենք, փրկվենք, չէ, այդպես չի, որ միայն սա է։ Դա մի, ասենց ասած, միջանկյալ օղակ է Տիրոջ համար։ Նրա ծրագիրը ավելի հեռու գնացող է եւ կա ունի գլխավոր ծրագիր, որ Աստված որոշել է մեզ փրկի եւ իր որդուն նմանեցնի եւ այդ գլխավոր ծրագրից բխած ածանցված ծրագրեր, նպատակներ։ Եվ տեսնում ենք կանչի նպատակը։ Գուցե այսօր շատերը եկել են, որ լսեն Աստծո խոսքը, իմանան Աստված իրենց կանչում է։ Դեպի իրեն է կանչում, դեպի իր որդի Հիսուս Քրիստոսին է կանչում, նրա այդ հաղորդակցության է կանչում։ Բայց ուղղակի միայն ասենց չի ասում եկեք ինձ հետ միայն եղեք, այլ Աստված նպատակ ու ծրագիր ունի, որ ուզում է որպեսզի գաս, նրա հետ լինելով նա իրականացնի այդ ծրագիրը քո կյանքում։ Եվ ծրագրերից մեկը է սա։ Տեսեք ինչ է ասում։ Ասում է այլ հնազանդ որդկանց մեջ չնմանվելով այն ձեր տգիտության ժամանակի առաջի ցանկություններին, այլ ձեզ կանչող Սուրբի պես դուք էլ Սուրբ եղեք ձեր բոլոր վարքերումը։ Ուրեմն իր կանչը, ասում է, այս նպատակն է հետապնդում ամեն մարդու համար։ Ձեզ կանչող Սուրբին պես դուք էլ Սուրբ եղեք ձեր բոլոր վարքերում։ Ուրեմն նա նպատակ է դրել մեզ Սուրբ անի։ Մեր վարքը, վարքագիծը, ապրելակերպը, մեր կյանքը, ապրելը դարձնի կատարյալ Սուրբ, մաքուր, անբիծ, անարատ, այսինքն մեղքից զատված, մեղքից բոլորովին առանձնացված, անմեղադրելի, անմեղ կյանք։ Ընդ որում օրինակն էլ դնում է, ում պես, ով է այդպիսին եղել, ով է մեր չափանիշն ու էտալոնը,
ով է մեր նշանակետը այդ հարցում, որ նրան նմանվենք գնալով, ձգտենք նրան նման լինել։ Ասում է ձեզ կանչող Սուրբի պես։ Մեզ կանչող Սուրբը ով է? Քրիստոսը։ Քրիստոսը մեզ կանչում է։ Եվ ուզում է որպեսզի հենց նրա նման, նրա չափ Սուրբ լինենք։ Իսկ մենք գիտենք, Քրիստոսը կատարյալ մաքուր կյանքով ապրեց, ոչ մի հարցում, ոչ մի տեղ չմեղանչեց, մեղքին տեղ չտվեց։ Նրա կյանքը կատարյալ արդար կյանք էր։ Այսպես է ասում Սուրբ Գիրքը, այսինքն մենք էլ դառնանք այդ կատարյալ կյանքի տեր։ Եվ գուցե մարդու համար մանավանդ մարդը, որ ապրել է մեղքի կյանքի մեջ, գուցե ժամանակ առ ժամանակ համոզվել է այս բանում փորձեր անելով, որ իր մոտ չի ստացվում իր տկարություններից, մեղքերից դուրս գալ, ազատվել, չանել իր չարությունները։ Գուցե այս իր անձնական փորձառությունները իր համար անհավատության պատճառ դառնան այս բանը, ասենք, պատգամը կարդալուց։ Վերջապես էսի հրաման է, պատգամ է։ Այս պատգամի մեջ ծրագիր կա, Աստծո ծրագիր, որ մերը պիտի դառնա։ Մեր կյանքի ուղեցույցը պիտի լինի։ Մեր կյանքի կետերից մեկը, գլխավոր կետերից մեկը, որ սա պիտի մենք անենք, Քրիստոսին գնանք նմանվելով, գնալով նմանվենք Քրիստոսին։ Սա մի օրվա հարց չի, մի պահի հարց չի, որ մի պահում, մի օրում դու կդառնաս Քրիստոս նման կատարյալ կյանքի տեր։ Էլ չես մեղանչի ընդհանրապես։ Բայց սա նպատակը, որ իրագործելի է, ամբողջ հարցը սա է։ Շատ հավատացյալը, հենց հավատացյալը, քրիստոնյան, Քրիստոսին ընդունած լինելով, գուցե բավարարվի սրանով, ընդունեցի Քրիստոսին, Աստված իմ մեղքերը ներեց, Աստված ընդունեց ինձ, Աստծո բաժնի մեջ, լույսի մեջ մտա, Աստծո հետ էլ կլնեմ հավիտյան, հերիքա, փրկության մեջ եմ։ Այո, ճիշտ է, ես չեմ ասում սխալ է։ Բայց Տերը ոչ միայն ուզում է մեզ փրկի, ինչպես ասեցի, այլ նպատակ ունի, որպեսզի հենց մեղքը ատող Տերը, մեղքից զզվող Տերը, Քրիստոս զոհաբերող Տերը, որ հենց դրա համար էլ մենք կնայենք, որոշած ունի, որպեսզի մենք էլ մեղքից զատված ընդհանրապես կյանքով ապրենք։ Ոչ թե միայն երկնքում դա լինի միայն, այլ երկրի վրա հենց դա հասանելի լինի մեզ։ Մենք պիտի անհավատություն չանենք սրա հետ կապված, մտածելով, որ սա հնարավոր չի։ Դե Հիսուսը Աստված էր, կարար այդպես ապրել։ Մենք չենք կարող։ Եթե չենք կարող, Աստված այսպիսի կանչ չէր կատարի այս ծրագրով, այս նպատակով։ Մենք մեզ եթե նայում ենք, հիասթափվում ենք, հուսահատվում ենք, թուլանում ենք։ Բայց մենք պիտի Տիրոջը նայենք։ Եթե Տերը ասել է, եթե Տերը պահանջում է, մենք ճանաչում ենք Տիրոջը, Տերը հենց այնպես չի պահանջում, նշանակում է ինքը իր կողմից այն իրական եւ իրավական հիմքերն է ստեղծել, հնարավորություններն է ստեղծել, որ մարդը կարող է գնա դրա մեջ, կարող է գնալով դեպի կատարյալի հասնի եւ հասնի այն վիճակին եւ այն կյանքի Տերը դառնա, որ Քրիստոսը ուներ երկրի վրա։ Կատարյալ սուրբ կյանք, նկատի ունեմ դա, այսպես է։ Եվ մենք պիտի սրա համար տրամադրվենք, այսինքն հավատանք Տիրոջը, հավատանք Աստծուն եւ ընդունենք մեզ համար եւ ապրենք ինձ, գնանք այդ ծրագրի մեջ։ Եթե ոչ կբավարարվենք սրանով, աշխատենք մեր կյանքում չխոստովանած մեղք չմնա, գուցե ոմանց միտքը հենց սա է, որ հանկարծ դրանով չկանգնենք Աստծո առաջին ու դատապարտվենք։ Արեցինք, խնդրենք Տեր մեզիների, գիտենք, որ Քրիստոսն էլ այդ մեղքի համար զոհաբերվել է, գինը վճարել է, պատիժը քաշել է, եւ մենք շնորհիվ նրա ներուք կստանանք Աստծուց։ Պարզ, լավ է, ներվեցինք, չենք դատվի։ Այսքանը։ Չէ, սա բավարար չի Աստծուն։ Աստված ուզում է քո կյանքից վերանա մեղքը, վերանա։ Դու չգործես ընդհանրապես մեղք։ Եվ սա հնարավոր է, ժողովուրդ ջան։ Եթե թևներս ծալենք, սենց ասած, կամ թևաթափ ու անհավատ նստենք, ոչինչ էլ չի ստացվի։ Մեղքը կգործենք, կզղճանք, լաց կլնենք Տիրոջ առաջին, խոստովանենք, էլի կգնանք կգործենք։ Բայց եթե հավատանք եւ Աստծո, սենց ասած, Տիրոջը նայենք իր կատարած գործին, զորանանք նրա հիմտրած հիմքերով, կարող ենք իրոք մեր կյանքում օրեցօր սրբությունից սրբություն գնալ, արդարությունից արդարություն, ինչպես Սուրբ Գիրքն է խոսում։
Եվ բնականաբար կարող ենք այդ դեպքում ջանք էլ դնել, աշխատանք էլ կատարել այս ուղղությամբ, հետևողական էլ լինել եւ արդյունքը կտեսնենք։ Բայց եթե չհավատանք, ոչ ջանք կանենք, ոչ էլ աշխատանք կանենք, արդյունքը չի լինի, ավելի կխորանանք անհավատության մեջ, կասենք դե էսա էլի, տենում ենք, բան էլ չի ստացվում։ Եվ սրա համար ես ուզում եմ այդ հիմքերից խոսեմ։ Ինչի հիման վրա մենք պիտի հավատանք, որ իրոք ինչ պատճառով է, որ մենք կարող ենք հասնել այդ կատարյալ կյանքին հենց այս երկրի վրա ապրելուց։ Ես հենց համար կկարդամ, որ Սուրբ Գիրքը ասում է, որ այո, այդպես է։ Բնական է, որ հրամանը այս երկրի վրա ապրած մարդուն է տրվում, որ այս երկրում հնարավոր է դա։ Գուցե մեկ ասի, հա, որ երկինք մտնենք, այնտեղ ոչ մի հատ մեղ գործել չի լինելու, բայց երկրի վրա էլ կարելի է դա լինի քո կյանքում, անհատապես քո կյանքում, թեկուզ դու մեղքի աշխարհում ապրես։ Եվ այդ պատճառներից որոշ պիտի ներկայացնեմ, դրանցից մեկը նախ եւ առաջ սա է, որ բնական է, ամբողջը Աստծուց է կախված։ Իրոք սա մի ծրագիր է, որ եթե Աստված չգործադրի, մարդկային ոչ մի կարողություն դրան չի կարա հասնի։ Առաջերտին դա Աստծո կատարյալ, ասենց ասած, գործն է, զոհն է, որ Քրիստոս Հիսուսով իրականացրեց։ Այսինքն մի գործ, որը հնարավորություն է ստեղծում ընդհանրապես, որ կյանքումդ վերանա մեղքը, դու մեղք չգործես։ Երկրի վրա կապրես, երկնքում կապրես, որ դու աճես, առաջ գնաս եւ հասնես այն բանին, որ դա ընդհանրապես գոյություն չունի, եւ որ պայն, որ ինչ որ մի բան առաջանա, սրբվես, մաքրվես եւ էլ չկրկնվի քո կյանքում։ Եվ Եբրայեցիս 10-րդ գլխում ես հիշեցնեմ մի խոսք, որ գրված է Քրիստոս զոհի մասին, Աստծո որդու մասին, նրա զոհաբերության արդյունքի մասին, այսինքն արդյունքում նրա զոհաբերությունով ինչ իրականացավ։ Տեսեք, զոհաբերություններ ընդհանրապես լինում էր, առիթ եղել է ես խոսել եմ սրա մասին։ Զոհաբերություններ մինչև Քրիստոսներ են լինում։ Բայց Սուրբ Գիրքը վկայում ասում է, որ այդ զոհաբերություններով մեղքը չէր վերառնվում։ Այսինքն էլի մարդը թեկուզ ներում կստանար եւ դա որպես փոխանորդ զոհ, այդ զոհերով անասունների, կենդանների զոհերով կազատվեր դատապարտությունից, բայց մեղք գործելու այդ բանից չէր դադարում։ Նա մնում էր նորից մեղք գործող, բայց դա Աստծուն ձեռ չի տալիս, որ այդպես լինի։ Նորից եմ ասում, Աստված կատարյալ սուրբ է, իր ստեղծած աշխարհն էլ սուրբ էր եւ ինքը կատարյալ նորից սրբության կողմնակից է։ Ոչ թե ուղղակի միայն փրկություն, ինչ որ միայն փոխանորդ զոհի միջոցով, բայց Հիսուս Տիրոջ համար եւ Աստված պատրաստեց մեկ ուրիշ զոհ գրված է։ Եվ 8-րդ խոսքից եմ կարդում, վերևում ասելով թե զոհի եւ պատարակի եւ ողջակեզների եւ մեղքի համար պատարակ չկամեցար, չհաճեցիր նրանց, որոնք օրենքի համեմատ մատուցվում էին, տեսեք, վերևում խոսվել էր, որ մեղքի համար պատարակները չկամեցար, չհաճեցիր։ Անում էին, բայց Աստծուն դա չէր բավարարում, հասկանում եք, թեկուց Աստծո կողմից էր ժամանակավոր տրված, քանի դեռ Քրիստոս չէր եկել, բայց միևնույնն է, Տիրոջը չէր բավարարում։ Այն ժամանակ ասում եմ, ահա գալիս է քո կամքը անելով Աստված։ Վերևում խոսում է նրա մասին, որ Աստված ասում է չեմ հաճենում եւ Աստված իր հաճելի զոհն է պահանջում, պատրաստում։ Ասում է մի մարմին պատրաստեցիր ինձ համար, Տերն է խոսում, Հիսուս մեր Տերը։ Իմ համար մի մարմին պատրաստեցիր։ Ինչի համար, ուղղակի ես այդ մարմինը հագնեմ, ինչ լինի։ Բնական է, եթե զոհի զոհաբերության մասին է խոսվում, հասկանում ես, որ զոհաբերության մարմին պատրաստվեց։ Այդ մարմնով Քրիստոսը պիտի զոհաբերվեր, պիտի մեռներ։ Եվ մենք տեղյակ ենք, որ դա իրականացավ։ Քրիստոս մարմին հագավ, մարդացավ եւ այդ մարմնով մարդկության մեղքերի համար մեռավ խաչի վրա։ Եվ երրորդ օրը հարություն առավ եւ երկինք բարձրացավ, կանչ ասեցի։ Եվ ասում է այն ժամանակ ասում եմ Տիրոջ խոսքն, ահա գալիս եմ քո կամքը անելու ով Աստված։ Առաջինը դեն է գցում, որ երկրորդ հաստատ է, որ այն կամքովը մենք սրբվեցանք մեկ անգամ Հիսուս Քրիստոսի մարմնի պատարակով։ Եվ ամեն քահանապետ ամեն օր կանգնած պաշտոն է կատարում եւ նույն պատարակներն է մատուցում շատ անգամ, որ երբեք չեն կարող մեղք վերառնել։
Խոսում է քահանապետների կատարած զոհաբերությունների մասին, ասա որ երբեք չեն կարող մեղք վերառնել։ Բայց սա մեղքի համար մեկ պատարակ մատուցանելով մշտնջանավորապես նստեց Աստծո աջ կողմը եւ այսուհետեւ սպասում է իր բոլոր թշնամիների ոտքերի պատվանդան դրվեն, որտեղ մեկ պատարակով հավիտյան կատարեց սրբվողներին։ Տեսակ, հավիտենական կատարելության սրբություն բերեց ինքը մեկ պատարակով։ Այսինքն մեղքը վերառնվեց։ Նրանով կարող է մեղքը ոչնչանալ, վերանալ, մեղքը այլևս չիշխի, չտիրի քո կյանքում, չկրկնվի, չթագավորի։ Այսպիսի գործ կատարեց Քրիստոսը, որ ազատվենք մեղք գործելուց էլ։ Շատ բաներից, բայց նաև սրանից մեղք գործելուց էլ, այստեղ ավելի ընդարձակ բան ասում։ Ամեն ինչի հետ կապված է ասում։ Նա մի հատ զոհաբերությունով այնպիսի հիմք ստեղծեց, որ պիտի աշխարհն էլ սրբվի մեղքից, միջավայրն էլ, մարդն էլ, տիեզերքն էլ, ամեն ինչ։ Եվ մենք, մեր ամայլ ասում, կատարյալ սրբված, հավիտենական կատարյալ սրբված, այսինքն ետ չդառնող, որ հնանա, պակասի այդ սրբությունը, հավիտյան սուրբ եւ կատարյալ սուրբ, անմեղադրելի։ Այո, սա է Աստծո զոհը։ Եվ Աստված գիտի ինչա կատարել։ Գիտի Քրիստոսի զոհաբերության ուժը, ինչ ուժ ունի։ Դրանով ինչեր կարող եք իրականանալ։ Եվ դրա համար է մեզ ասում. Սուրբ եղեք ձեր կանչող Սուրբի պես։ Եվ Տերը ոչ միայն մեզ ներում է, որ մենք մեր արածի համար էլ պատասխան չտանք, որովհետև Քրիստոս պատասխան տվեց իր մահով։ Տերը նաև մեզ սրբում է, որ մենք էլ այդպիսի բան չանենք։ Այսինքն, այն ինչ որ անում ես, դա պիտի վերանա քո կյանքում, վերջ։ Դու առաջ գնաս։ Էլ ինչ որ բան հանդիպես, որ քո կյանքում երևաց որպես մեղք, պիտի դա էլ վերանա։ Եվ այսպես առաջ գնալով դու պիտի կատարելության գնաս։ Սա է Քրիստոսի կատարած գործի ուժն ու զորությունների որոշ, ասենց ասած, մասը, այսպես ասեմ, ամբողջականը բնական ավելի ընդարձակ է։ Եվ օրինակ առաջ Հովանո առաջի գլուխ 5-րդ խոսքում, օրինակ հենց այդպես էլ 5-րդ խոսքից մի փոքր հատված կարդամ, այդպես էլ ասում է առաքյալը Հովանեսը, եւ սա այն ավետիքը, որ նրանում լսեցինք եւ պատմում ենք ձեզ, հիմա ավետիք է տալիս, տեսեք, բարի լուր, աշներդ լույս, որն է, թե Աստված լույս է եւ ոչ մի խավար չկա նրանում։ Հետաքրքիր է, չէ՞ ավետիքի բանը։ Աստված լույս է, նրանում խավար չկա, աշներդ լույս։ Այո, գիտեք սա ինչ է նշանակում, որ եթե Աստված այնպիսի լույս է, որ նրանում խավար չկա, կատարյալ լույս է, նա շարունակությունը կարդանք իհարկե կեսը կարդա, ապա Աստված կատարյալ լույս է դարձնելու նաև քեզ։ Ապա Աստծո առաջին մեղք չի մնալու, խավարից ոչ մի բան չի մնալու, Աստված այդպիսի Աստված է։ Եվ շարունակությունը հենց դա է ասում, նայեք, եթե ասենք, թե հաղորդություն ունենք նրա հետ խավարի մեջ մանգանք, սուտ ենք ասում եւ ճշմարտություն չենք ասում։ Բայց եթե լույսի մեջ մանգանք, ինչպես նա է լույսի մեջ, հաղորդություն ունենք իրար հետ եւ նրա որդի Հիսուս Քրիստոսի արյունը սրբում է մեզ ամեն մեղքից։ Տեսնում եք, աշներդ լույս։ Այդ լույսի մեջ եթե մանգաս, այդ լույսի մեջ Քրիստոսի արյունն է գործում։ Այդ լույսի մեջ խաչի գործը կա։ Եկար Աստծուն, խաչի գործ կա նրա համար, նրանից քեզ պատրաստած։ Նրա այդ խաչի գործը քեզ սրբելու է ամեն մեղքից։ Սա ավետիք է, սա աշկալուսանք է։ Ով իրոք չի ուզում, որպեսզի իր կյանքի մեջ մեղքը կրկնվի, լինի, շարունակվի, լաց է լինում, հոգս է քաշում, ասում է աչքդ լույս, Քրիստոսի արյունը պիտի սրբի քեզ, չես մնալու դե տկարության մեջ։ Եվ այս սրբել բառը, տեսեք, մի տեղ էլ է օգտագործում, որ հասկանանք դա ուղղակի ներումը չի։ Ներումը ասում։ Խոսենք, կարդանք։ Եթե ասենք մեղք չունենք, մեր անձերը խաբում ենք եւ ճշմարտություն չկա մեզանում, ապա թե մեր մեղքերը խոստովանենք, նա հավատարիմ է եւ արդար, որ մեր մեղքերը թողնե մեզ, տեսեք, մեր մեղքերը թողնե մեզ, երբ որ մենք խոստովանենք, ասում է, եւ սրբե մեզ ամեն անիրավությունից։ Թողնել այլ բան է, սրբել այլ բան է։ Թողնել, այսինքն ներել, չպահանջել,
դրա համար քեզ չպատժել, բայց սրբելը արդեն մեկ ուրիշ մակարդակի վրա է, մեկ ուրիշ որակա, քեզ տալ սուրբ կյանք, դու այդ բանը չանես այլևս, դու ապրես դրան հաղթած, փառք Տիրոջը, սա ավետիք է, այո, եւ սրա համար Տերը այս պատճառներից մեկը սա է, որ Տերը պատճառը սա է, որ Տերը պահանջում է եւ ավելի մանրացնենք Աստծո պահանջը է, կատարելության պահանջի պատճառներից մեկը նաեւ սա է, որ մենք Աստծուց ենք ծնվում, Քրիստոսի խաչի գործով մենք Աստծուց ենք ծնվում, սենց ասեմ, Աստված տալիս է մեր մեջ հաստատում է իր էությունը, իր բնույթը, այն զորավոր բնույթը, այդ զորավոր էությունը, այն սիրտը, ասենց ասած, այդ ներքնաշխարհը, այն բնավորությունը, որ իր մեջ կա, սրբություն, արդարություն կատարյալ սիրող, անիրավություն, մեղքը կատարյալ ատող եւ զորավոր սրբությունը կատարելու, անելու։ Ասում ենք, դե Քրիստոսը Աստված էր, կարող էր անել, չէ՞, այսպես ենք ասում։ Աստվածը ասում է, ես էլ հիմա քեզ եմ Աստվածային սարքում, արա։ Որ չասես Քրիստոսը Աստված էր, կարող էր անել, ես որտեղից անեմ, ես այդպեսին չեմ։ Ես քեզ դարձնում եմ էությունով, բնությունով, ներքնաշխարհով, այդ բանի, ասենց ասած, արդարության, սրբության հարցում ամբողջությամբ Քրիստոսի նման։ Աստվածային բնույթի Տեր։ Այսպես, փառք Տիրոջը սրա համար։ Այո, այս պատճառով կարող է ասել, պատական չի, օրինակ առաջի Հովանու 3-ին ասում է, Աստծուց ծնվածը մեղ չի գործում։ Այսինքն ոչ թե ռոբոտ է դառնում, էլ չի կարող գործել, որ ուզենա ձեռը օրինակի համար մի չար բանի տանի չի կարա տանի, չէ, այլ բացատրվում է, որ Աստծուց ծնվածը Աստծո բնույթ ունի։ Սենց մեր հասկանալի լեզվով, որ մի քիչ հասկանալի, դրա այսպես պիտի ասեմ, մարդուց ծնված օրինակի համար, մարդու ամբողջ գենոֆոնդը չէ, ժառանգում է, ստանում է ծնունդով։ Երեխան ծնվել է ոչ խոսալ գիտի, ոչ քայլել գիտի, ոչ մտածել գիտի, ոչ այս, ոչ այն, 1000 մարդկային, ոնց որ կատարյալ մարդու բնութագրող բաներ կան, գործեր կան, չի կարող անի։ Կարող է ծնողը շվարում ասում է, «Էս ի՞նչ բան, այս ոնց կլինի»։ Չէ, հանգիստ իր համար իր գործն անում, չէ, այսինքն խնամում է երեխան մեծանա։ Ինքը գիտե, երեխայի մեջ մարդկային ամբողջ այդ կարողությունները ներդրված են։ Եվ դա խնամքի դեպքում պիտի բացահայտվի եւ երևա, կխոսա էլ, կմտածի էլ, էսել կանենել կան ինչպես կամեն կատարյալ մարդ։ Աստված էլ գիտի մեր մեջ ինչա դրել։ Դրա համար ասում է սուրբ եղեք ձեզ կանչող սուրբի պեջ։ Նա իր բնությունն ա դրել, նա իր գենն ա դրել, ես կոպիտ ասած այդ զուգահեռ տանելով որ ասեմ։ Այդ գենոֆոնդը աստվածային մեր մեջ ա դրված։ Պոտենցիալ մեզ աճեցնող ուժը, մեզ ասենց ասած առաջ տանող հոգևոր կառուցված տվող ուժը, որ եթե խնամ տանես նա անպայման բանա այդ ձևով է հենց աճելու։ Այո, եթե մենք հետևողական լինենք անպայման Աստծո բնություն, Աստծո որդի լինելը սիմվոլիկ անուն չի, դա Աստծուց ծնված լինելը նշանակում դրա համար որդի, այսինքն Աստծո էությունը ժառանգել է նշանակում, սուրբ այությունը, այսպես է, եւ բնականաբար, ասենք, Աստված գիտի, որ այս բանը կատարել է մեզ համար, եւ Աստված համարձակ է եւ խաղաղ, ինչպես ամեն ծնող իր երեխայի համար հաճախ, որ կմեծանալով պիտի այո դրա մեջ գնանք։ Պիտի նմանվենք իրեն իր որդու Հիսուս Քրիստոսին, անպայման։ Այդ հարցերում եթե առաջ գնանք, հաջողություն լինելու է անպայման, չի լինելու, որ հաջողություն չլինի։ Կարող է դժվարություններ, ոնց որ երեխան ծնվում է, հետը խնդիրները առաջանում է, ծնողը պայքարում է, չէ՞, եւ այլը։ Բայց մեկը ի վերջո ես ասեմ, երբ որ նորմալ բանա լինում, նորմալ մարդ է դառնում երեխան, այսպես կարելի ասել։ Եվ ասենք նաև մեկ ուրիշ պատճառի մասին էլ պիտի խոսամ Հովանու 15-ի 1-ից 8-ում
Տերը մի բան է բացահայտում մեզ համար, որ Քրիստոսի խաչի միջոցով Աստված մեզ ձուլում մեկացնում է մի կյանքի Տեր է դարձնում Քրիստոսի հետ։ Մի աղբյուրի մեջ է հաստատում, կյանքի աղբյուրը նույնն է դարձնում։ Խոսում է այսպես. ես խաղողի վազն եմ, դուք ճյուղերն եք։ Ձուլեց, մեկացրեց։ Ճիշտ է, վազը կարելի է առանձնացնել, ճյուղը նրանից առանձնացնել, առանձին դիտարկել, բայց ընդհանրապես մենք դա դիտարկում ենք որպես մեկ բույս, մեկ ընդհանրություն, մեկ ամբողջականություն։ Մենք մենակ չենք այս հարցում, այս սրբության հարցում։ Մենք Քրիստոսի հետ ենք մեկացած։ Մեր մեջ Քրիստոսի սրբության զորությունն է, հենց այդպես էլ աղոթք էր անում Պողոս առաքյալը։ Եփեսացիս առաջի գլուխը կարդացեք, 3 բանի համար շատ էր խնդրում Հորը, Հայր, խնդրում եմ, լուսավորիր այս ժողովրդի աչքերը, թող նրանք այս բանը տեսնեն, հասկանան։ Եվ 3-ից մեկը սա է, ասում էր, այն զորության կարողությունը, որ մեր մեջ է, եւ այդ զորությունը Քրիստոսն է, որ մեր մեջ է, Քրիստոսին հարություն տվող, այսինքն մահվանը հաղթող, մահն էլ մեղքից էր, գիտեք, զորությունը մեր մեջ է բնակվում, ասում է, թող տեսնեն, թող հավատան, Հիմա Պողոսը տեղ կա ասում է, արդ ոչ թե ես եմ ապրում, այլ իմ մեջ ինչ բնակվող Քրիստոս, այսինքն ես եւ Տերս իհարկե, ես անձ եմ, ես երբեք ռոբոտ չեմ, Աստված միշտ հարգել է իմ անձ լինելը։ Մեզ Տերը մեր հետ է, որպեսզի միասին քայլ գցենք։ Իմ ընտրությունով, իմ հոժարությունով։ Ես ատում եմ մեղքը, ես ուզում եմ սուրբ կյանքով ապրեմ, ես գնում եմ այդ հարցում, առաջ եմ գնում, քայլ եմ կատարում, Տերը ինձ զորություն է տալիս։ Եվ Հովանու 15-րդ գլխում ասում է, խաղողի վազի փառքը, sense փառավոր, ամենաօրհնյալ ոնց որ ասած կողմը պտուղն է, չէ՞ վերջապես։ Ճիշտ է, խաղողի տերևն են մարդիկ օգտագործում, օրինակի համար ճյուղն են օգտագործում ինչ որտեղ, բայց դե պտուղն է բանը, փառավոր sense ասած իր տված բանը, արդյունքը։ Եվ ասում է, առանց ինձ ոչ մի պտուղ չեք կարող բերել, բայց ինձանում մնացեք եւ ես ձեզանում իմ հետ եղեք, ես ձեզ պտուղ տալեմ, տալու հնարավորություն եմ, ոնց որ տալու, կարողություն եմ տալու։ Ես ձեր համար են սնունդն եմ հայթայթելու, բերելու, որ դու կարող եք այդ պտուղը տակ, այսինքն արդարության, սրբության այս կյանքը առաջերտին։ Աստված մեզ ձուլ է, մեկացրել է խաչի գործով, Քրիստոսին մեր հետ, մենք Քրիստոսումն ենք, Քրիստոսը մեր մեջ, Քրիստոսը մեր կյանքի աղբյուր ու զորություն, սրբության, արդարության զորություն։ Արդ ոչ թե այսուհետև իմ ուժով, իմ զորությունով, ես սրբությունը պիտի անեմ, այլ հավատում եմ Քրիստոսի մեջ է, Քրիստոսի ուժով, Քրիստոսի զորությունով։ Սրա համար է Տերը մեր մեջ նաև, այո, բնակվում, մեկացե մեր հետ։ Դրա համար է նաև Տերը ասում, Տերը իր վրա վստահ է, որ ինքը կարա մեր մեջ այդ պտուղը ապահովի։ Ես պիտի հավատամ եւ վստահեմ Տիրոջը, որ իմ մեջ է բնակվում, իմ մեջ մեկացել է ինձ հետ։ Դրա համար ես ոչ թե արդեն իմ զորությանն եմ, իմ կարողությանն եմ նայում, իմ կամքի ուժն ու ես չգիտեմ ինչ որ հնարավորություն են, այլ Տիրոջ զորությանը, որ արդեն ապացուցվել է եւ մեր կյանքի աչքի առաջին նկարագրվել է նրա կյանքը, ապացուցված, որ նա հաղթել է ամեն հարցերում եւ կարող է հաղթող դարձնել մեզ մեր մեջ իր նույն զորությունով։ Շատ տեղերում Սուրբ Գիրքը հստակ ասում է. զորացեք Տիրոջ զորության կարողությունով։ Այն զորությունը, որ դուք պիտի ունենաք սուրբ կյանք ապրելու, դա Տիրոջից եղող զորություն է։ Զորացիր ասում, վերցրու, այսինքն իր կողմից արդեն տրված է, հավատա եւ քայլիր։ Մեկ ուրիշ կարևոր պայման, որ ուզեմ սրա մասն խոսամ, պատճառ, որ ինչու մենք կարող ենք, եւ Եփեսացիս 4-րդ գլխից պիտի հիշեցնեմ 11-ից 13 խոսքերը, որ ասում է Աստված, կարդամ ձեզ համար, եկեղեցու մեջ նաեւ դրեց մեզ համար խնամ տանող մարդկանց, նրանց հատուկ աստվածային պարգևներ տվեց, շնորհներ տվեց, որ այնպես աշխատեն մեզ հետ,
այնպես գործ են մեր հետ, որ մենք կարողանանք իրոք այդ կատարելության մեջ գնանք։ Ընդ որում ասում եմ, այն աշճան կարող են իրանք աշխատանք տանել, աշխատել մեզ հետ։ Այն աշճանի աշխատանքա, որ դա կարող է մեզ հասցնել Քրիստոսի, Քրիստոս Հիսուս մարդու կատարյալ հասակին։ Նա որպես մարդ կատարյալ էր իր հետ սրբության, արդարության, խորհուրդ, միտ, մտածմունք, քայլ, կյանքով։ Այդպիսին քեզ դարձնել, նրանց ձեռով Աստված։ Նա տվել է այդ պարգևը այդ մարդկանց եւ քեզ էլ ասում է օգտվի նրանցից։ Եվ ուզեմ կարդամ ձեզ համար Սման 11-ում եւ նա մի քանիսին տվավ առաքյալներ լինելու, մի քանիսին մարգարեներ, մի քանիսին ավետարանիչներ, մի քանիսին հովիվներ եւ վարդապետներ, սուրբերի կատարելության համար, պաշտոնի գործի համար, Քրիստոսի մարմնի շինության համար, մինչև որ մենք ամենքս հասնենք հավատքին եւ Աստծո որդու ճանաչելու միությանը եւ կատարյալ մարդ լինենք Քրիստոսի կատարյալ հասակի չափով։ Տեսնում եք, սուրբերի կատարելության համար սա տվեց։ Ոստեղ նաեւ ասում է Քրիստոսի հասակին հասցնող զորություն ա տվել նրանց, պարգև ա տվել նրանց, կարողություն ա տվել, որ հասցնեն ձեզ Քրիստոսի հասակին, նրանք ձեզ օգնեն։ Դրա համար շատ կարևոր է եկեղեցում, այսինքն Տիրոջ ժողովրդի մեջ, միասնական Աստծուն պաշտող ժողովրդի մեջ գտնվելը։ Այս պարգևները հենց այնպես չեն։ Սրանք կատարելության հասցնող, կատարյալ դարձնող պարգևներ են մարդուն։ Այսպես է։ Իհարկե նաև բնականը կատարյալը Աստծո խոսքը չէ, որ կարա մարդը դրանով կրթվելով, ասում է դասիրակվելով, հանդիմանվելով, խրատվելով արդարության մեջ Աստծո մարդը կատարյալ լինի ամեն բարի բանի համար ինչ արած պատրաստված։ Այո, հենց այս մի քանի 4 պատճառից ձեզ համար բերեցի, որ դրա համար Աստված վստահաբար ասում է՝ սուրբ եղեք։ Ձեզ կանչող սուրբի չափ, այդ աստիճանի սուրբ եղեք։ Եվ մենք էլ պիտի ասենք ամեն Տեր։ Ես ընդունում եմ այս քո հրավերը, այս քո ծրագիրը եւ ամեն օր այս ուղղությամբ պիտի աշխատեմ, վստահ եմ, որ պիտի հաջողությունը, թեկուզ դժվարություններ կլինեն, բայց հաջողություն լինելու են, առաջընթաց անպայման լինելու են։ Այնպես չի, որ ոմանց Աստված օրինակ սրբեց եւ նրանց կյանքը օրինակ դրեց շատ հարցերում, Հիսուսից բացի նաեւ Աստծո մարդիկ կային, որ այո, շատ սուրբ կյանքով էին ապրում, որոնց մասին գրում է Սուրբ Գիրքը, չէ, այս սրբությունը հասանելի է բոլորին, որտեղ Քրիստոսը բոլորի համար զոհ եղավ։ Իր նամակում Պետրոս առաքյալը այսպիսի բան է ասում, խոսում է աշխատանքի, մեր աշխատանքով, ասենց ասած եւ Աստծո իհարկե շնորհքով այդ քայլերի բարձրանալու մասին եւ ասում է, որ այսպես անելով դուք կհասնեք նրան, որ այլևս հանցանքի մեջ չեք ընկնի։ Այլևս հանցանքի մեջ չեք ընկնի, ասում է։ Կարդամ ձեզ համար, ասում է, եւ սույն այս բանի համար ջանք անելով ձեր հավատքով ներկայացրեք առաքինությունը եւ առաքինությունով գիտությունը եւ գիտությունով ժուժկալությունը եւ ժուժկալությունով համբերություն եւ համբերությունով աստվածապաշտություն եւ աստվածապաշտությունով եղբայրասիրություն եւ եղբայրասիրությունով սերը, որտեւ այս բաները ձեզանում մնալով եւ աճելով դատարկ եւ անպտուղ չեն անի ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի գիտությունումը։ Բայց նա, որ այս բաները իր մոտ չունի, կույր է եւ կարճատես, մոռացած լինելով իր առաջին մեղքերից սրբվել է։ Սրա համար եղբայր ավելի ջանք արեք, որ ձեր կոչումը եւ ընտրությունը հաստատ անեք, որտեւ սրանք անելով երբեք հանցանքի մեջ չեք ընկնի, որտեւ այսպես առատությունով կտրվի մտնել մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի հավիտենական արքայությունը։ Այսինքն, այո, դու կարող ես հասնել նրան, որ մինչև որ Քրիստոսի արքայությունը այդ երկինք մտնելը, այդ պահը, հենց այս ձևի նկատին մտնելը լինի եւ ասենք այնտեղ քեզ ասենք տրվի բաներ, որտեղ ասում այսպես առատությունով կտրվի մտնելը, դու երկրի վրա արդեն ապրես այնպիսի կյանքով, ինչպես այստեղ հենց ներկայացվեց, այլևս հանցանքի մեջ չընկնելով, այսինքն սուրբ կյանքով կատարյալ։ Եվ խոսում է աստիճանների մասին, որ բարձրանալով կհասնենք սրան, ասում է, եթե այսպես գնաք կհասնենք։ Ամենայն դեպս Աստված թող օրհնի մեր ժողովուրդ ջան։ Ես կուզեի, որպեսզի մեր մեջ հաստատվի այս հավատքը, վստահությունը, որ մենք կարող ենք, ասենց չեմ ասում մի օրվա աշխատանք է դա, այո, կյանքի մեջ մեր հասնել նրան, որ կատարյալ լինենք կյանքով, ինչպես մեր Քրիստոսն է կատարյալ։ Սուրբ լինենք մեզ կանչող Սուրբի պես։ Եվ դնենք մեզ համար այս նշանակետն ու առաջ գնանք։
բարձրանանք, կատարելության գնանք, դեպի կատարյալ կյանք, Աստված օրհնի, աղոթք անենք։